Very well. Shahrukh Khan is very well. Երկու ուրախությունները միացնեմ, մեր երեխե կարող լինեն, հաջող լինեն, երջանիկ լինեն և ուժեղ բարեկամությունը ստեղծեն։ Իմ աչքի վրա։ Այս ամեն ինչը արվում է, որ դուք շատ ազատ երկու ուղի կանեք ստեղ, դռները բաց է, միշտ էր բաց է, մենք դուր համարյա չենք փակում, որտեղ այստեղ լրի մեջ ճանաչում են, ապրել ենք ճիշտ, շնչել ենք ճիշտ, ճիշտ ընկերություն ենք արել, ճիշտ մարդություն ենք արել, ամեն ինչը մեզ մոտ շատ ազատ է, չկա երկրորդ կարծիք, չկա, այս թաղում չկա երկրորդ, եթե մի բան չի, որ ստացում, ուրեմն դա չեն ճանաչում, ճանաչողը մեզ հետ զուտ աղբերություն, ընկերություն, բարեկամություն։ Ես ձեր ցավը տանեմ։ Ձեր երեխայի բնակարանը ստեղ կլինենք, չենք դե ազատ երկում։ Իր ոտը խերով լինի, ես ասում եմ, իմ կյանքում շատ բաներ եմ տեսել։ Ես մարդու հետ մի շաբաթ զրուցելուց հետո, երկու օր խոսելուց հետո, իմացեք, որ այդ հարցը արդեն ինձ համար լուծված է։ Մենք Սարուխանի հետ աշխատում էինք, մի փողրի խնդիր կար։ Սարուխանը զանգեց Գենջան Իսրամբեր, ասի Սարուխան, մենք տնդղեմ։ Բարոն Գենջան, բրախոտս ես, ես էլ եմ տեղեր թողել, ու ես կոտ ծամն եմ տանեմ։ Արև ազար բարի եկ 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 ճան, պիտա ճան, իկ ճասը, սա իմ աղբերություն, եսի ձերը ուջախը, բոլորիս, սա ես իմ հոր ընդամենը 15% եմ անում, իմ հոր 15%։ Ես ուզենայի, որ ես շատ նմանվեմ, բայց ես չգիտեմ, լկշկանում կնմանվեմ, բայց աշխատում եմ, որ անեմ են ինչ-որ ես տեսել եմ, այդ երակերով HUT!
Աշխարհը հասկացավ, որ պարչ է սա, այլ մի երկրի հին պատմություն, ուր պարտություն անգամ ունի հպարտություն, և չի հաղթի ոչինչ այն քաջ ժողովրդին, ով այս ժանքով ու այս կամքով բարել գիտի, հասկացան ու ազին իր ուր ողջ աշխարհի, հալալ եք ես, Սասուն, բարի, բարի դու դեռ երազ ունես կատարելու, վրեժ ունես պատմությունից դեռ հանելու, բարի, բարի մինչև ողջ հայերին դու ամբարես, և այս պարը մասիս լերան լանջին պարես։ Ձապարությունները բարձր արգելիներս, ավելի բարձր, ավելի ջերմ։
Բար երեկո հարգարժան տիկնայք եւ պարոնայք, հարգելի հյուրեր, բարեկամներ, ընկերներ, պատիվոն եմ ողջունելու ձեզ հարգարժան Գենջոյաններ եւ հարգարժան Աթանյաններ եւ ասել բարի գալուստ նոր տվին ռեստորանային համալիր, որտեղ արդեն իսկ տարածվել է ձեր սրտի լույսով ու ջերմությամբ լցված բարձր տրամադրությունը։ Տոն է այսօր հարգելիներս, տոն սիրո, տոն երջանկության, տոն պսակադրության եւ սիրո հրավառության։ Ընդամենը մեկ հայացք, մեկ ժպիտ, եւ այդ հայացքն ու ժպիտը դարձել են սեր, դարձել են անհուն, անհուն կարոտներ ու երազանքներ։ Եվ այդ երազանքների իրականացման օրն է այսօր հարգելիներս, մեր այս գեղեցիկ տոնական երեկոյի գլխավոր հերոսների համար։ Այո, սիրելի բարեկամներ, այսօր ժամեր առաջ մայրաքաղաք Երևանի Սուրբ Աստվածածին եկեղեցում ամենակարող տիրոջ օրհնությամբ Սուրբ Խորանի առաջ մեր Սարգիսն ու Նատալիան հավերժական սիրո եւ հավատարմության երդում տվեցին։ Ուզում եմ ասել, հարգելիներս, թող բոլորիս աչքը լույս լինի։ Երջանիկ ու բախտավոր կյանք մաղթենք մեր նորապսակ զույգին եւ ասենք, որ թող Աստված օրհնի այն ճանապարհը, որով դեռ երկար ու ձիգ պիտի անցնի մեր գեղեցիկ զույգը։ Դե ինչ հարգելիներ, կաներ, այսօրվա այս գեղեցիկ ու շքեղ հարսանեկան տոնակատարությունը պատիվ ունեմ վարելու ես ձեր խոնար Թամադա Գևորգս, որի համար հայտնում եմ խորին շնորհակալությունը։ Բոլորիդ շնորհավորում եմ այս գեղեցիկ տոնի կապակցությամբ, մաղթում եմ բարձր ջերմ ու հաճելի տրամադրություն եւ մեր ուրախ տոնական երեկոն հայտարարում եմ բացված։ Դե ինչ հարգելի ներկաներ, չչարաշայելով ձեր թանկագին համբերությունը, այս պահին ձեր բարձր եւ բուրըն ծափողությունների ներքո առաջարկում եմ ներս հրավիրենք մեր հարգարժան Փեսայի սիրելի ծնողներին, դիմավորում ենք Լյովա եւ Գայանը, Տեր եւ Տիկին Գենջոյաններ։ Հարգելիներս, նույն բարձր ծափահարություններով, ջերմ ողջուններով դիմավորում ենք մեր գեղեցկուհի Արսիկի սիրելի ծնողներին, դիմավորենք Մնացական եւ Սվետա, Տեր եւ Տիկին Աթանյաններ։ Էլ ինչ հարսանիք առանց քավորի, հարգելիներս, քավորը զարդն է հայ հարսանիքի, սիրովական է նորապսակի լավ բարեկամը մեր հայ օջախի։ Հարգելի սեղանակիցներ, այս պահին պատիվ ունենք դիմավորելու մեր հարկապատիվ քավորական ընտանիքին Տարոն Ստեփանյան եւ նրա սիրելի ծնողները Էդիկ եւ Նարինե, Տեր եւ Տիկին Ստեփանյաններ։ Սիրելի բարեկամներ, այս պահին զույգին, որ առաջարկում եմ ներս հրավիրենք ու դիմավորենք, նրանք մեր հարսանեկան սեղանի գլխավոր զարդ հանդիսացող Ազապն ու հարսնակույրն են, Ռոլանդ եւ Մարինե, դիմավորում ենք։ Ձեզ նույնպես ցանկանում ենք այսպիսի մեծ սեր ու երջանկություն
Թող Սարոցը ձեզ լինի հարգելիներս։ Մի քայլ ու նրանք երջանիկ են, մի քայլ ու նրանք կսիրվեն, մի քայլ ու կնային իրար աչքերի մեջ ու կասեն, բարով եկար երջանկություն, բարով եկար դու մեծ սեր, մեր տուն բեր իր արևի լույս և անսահման մեծ հույսեր, հարգելի սեղանակիցներ, այս պահին հոտն կայս, բարձր, բուրան և ջերմ ծափողությունների ներքո դիմավորում ենք մեր այսօրվա երեկոյի ամենագլխավոր հերոսներին ու ամենամեղավորներին, դիմավորում ենք մեր սիրելի Արսիկին և հարգարժան Փեսային, Սարգիս և Նատալիա! Տոլաչ տղա, հարսը տուր է, ուր թողեցիր գո Արսիկին։ Բարձր և ջեր մարգելիներս ուշադրությունը դեպի գամենա գլխավոր սեղան, որովհետև ասեց հրեշտակի թևեր առած, մեր Հարսիկը սավարնում է դեպի իր սիրեցյալ իր շենշող և շքեղ տեսքով, բուրան և ջեր ծափողությունները գնացին։ Բարձր ծափահարություններն ավելի ջերմ թնդացնում ենք սրահը։ Բրավոնես, բրավոնես, այո։ Սր ջերմ, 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 ծափերը ձեր։ Դե ինչ սիրելի ծնողներ, հարգարժան Գենջոյաններ և հարգարժան Աթանյաններ, ձեր ծնողական սրբազան օրհնությամբ և համաձայնությամբ կայացավ այս գեղեցիկ և նշանակալի օրը։ Օր, որը սկիզբ է դնելու մի նոր ու գեղեցիկ ու հայկական ավանդական ընտանիքի ստեղծմանը, սիրելի ծնողներ, ձեր ծնողական սրբազան օրհնությունը թող միայն ու միայն երջանկություն բերի ձեր զավակներին, մաղթենք նրանց կանաչ ու հարթ կյանքի ճանապարհ, Աստված թող օրհնի այս թագն ու պսակը, եւս մեկ անգամ ասում ենք, բոլորիս աչքը թող լույս լինի, գնացին ծափահարությունները եւս մեկ անգամ։ Դե ինչ սիրելի ծնողներ, հարգարժան քավորական ընտանիք, ազապ և հարսնակույր, համեցեք, զբաղեցրեք ձեր պատվավոր տեղերը, իսկ մենք շարունակենք մեր ուրախ հարսանեկան տոնակատարությունը, իսկ մենք հարգելի սեղանակիցներ այս պահին բուրըն և բարձր ծափերով ուղեկցելու ենք մեր նորապսակ զույգին պարա հրապարակ, որպեսզի նրանք կատարեն իրենց հարսանեկան առաջին տանգոն, ամենագեղեցիկն ու ամենաշքեղը, գնացինք։ Կար երեկո սիրով նոր դպի մենտը նույնպես սիրում միանում է բոլոր շնորհավորակներին, մաղթում էր գեղեցիկ զույգին անսաման սեր և երջանկություն։ Սրտի արեր, իմ կյանքի գարում, հավատա դու ինձ,
է շատ եմ սիրում, քո մի հայացքով փոխեցիր կյանքս, ու կատարվել է մեծ երազանքս, իմ հոգու լույս տես դարձել դու հիմա, ուզում եմ աշխարհ ակնես, որ սիրտը սիրով նվիրել եմ քեզ, երբ գրկում եմ քեզ, ժպտում է հոգիս, դու իմ հրեշտա, ինչ եղ իր կողքիս, իմ հոգում ույսնես դարձել դու հիմա, համեցեք սիրելիներս, զբաղեցրեք ձեր պատվավոր տեղը, շարունակենք մեր ուրախ հարսանեկան տոնակատարությունը։ Հարգելի սեղանակիցները, մենք տեսնում ենք, որ մեր հարսիկը դեռ չի նստել, իսկ ինչու չի նստել, որովհետև այո, հարգելիներս, ըստ մեր հին հայկական հարսանեկան գեղեցիկ ավանդության մեր հարսիկը միայն կնստի այն բանից հետո, երբ մեր սկեսուր մայրիկը իր գերթանկարժեք նվերը կհրամցնի իր հարսիկին։ Դե ինչ, հարգելիներս, այս պահին բարձր և բուռն ծափահարություններով մեր սկեսուր մայրիկին ուղեկցում ենք, որպեսզի նա իր նվերը հանձնի իր սիրելի մայրիկին։
Բրավոներ, ծափարություններ, կեցեներ, աստված շնորավորանի այս նվերը, թող ծառայի միայն ու միայն լավ ու բարի նպատակների համար։ Թող բարի լինի մեր տեսությունը, թող աստված օրհնի այս միությունը, թող չպակասի քեֆ ուրախությունը և հայ օջախի լի առատությունը։ Բարով տեսանք զիրար հարգելիներս, մեր տեսությունը թող բարի լինի։ Եկեք խմենք մեր այս միակ անկրկնելի կյանքի կենաց, մեր ձեռքերի ճարտարության ու մեր արդար ջանքի կենաց, զարգենք թասերն ու դատարկենք մեր այս սեղան սինու կենաց, քանի գինին մեզ չի խմել, խմենք նաև գինու կենաց, դե խմողած խումը Անուշ, երեպ գինու կումը Անուշ, խորովածի հումը Անուշ, հարգելիներս, այս պահին առաջարկում եմ համտեսել մեր ավանդական հայկական Անուշահամ և Անուշավույր խորովածը, թող Անուշ լինի ձեր սեղաններին։ Ամենարահետ վերջնահանգրվան, ամեն կյանք ծնունդ ու վախճան, և միայն սերն է, որ ծնվում է և մահ չունի, փառք մեծ սիրուն, սիրեցեք իրար մարդիկ, փառք ձեր սիրուն, հարգելի նորապսակներ,
Սիրելի սեղանակիցներ, առաջարկում եմ լցնենք գավաթները պրկեպրունք, որովհետև խմելու ենք մեր նորապսակ զույգի Սարգիսի և Նատալիայի թանկու բարի կենացը ծափարությունները բուրըն և ջեր մեր նորապսակ զույգին։ Սիրելի նորապսակներ, ևս մեկ անգամ ասում ենք, ձեր թագն ու պսակը թող շնորհավոր լինի, երջանկությունն ու սերը թող միշտ իշխեն ձեր նորաստեղծ ընտանիքում, Աստված օրհնի ձեր միությունը, հարգելիներս, այսպիսի մի բան կա, երկնային կյանքում սերը, այդ զգացմունքը, Աստվածահաճո զգացմունք է, իսկ այն ինչը, որ Աստվածահաճո է, հավիտենական կյանք ունի։ Սիրելի նորապսակներ, ձեր հավիտենական սիրո կենացը թող լինի։ Եվ հարգելիներս, ըստ մեր հայկական հարսանեկան հին ու գեղեցիկ ավանդույթի մեր հարսուփեցի կենացի հետ մեկտեղ խմենք նաև մեր հարգապատիվ ու հարգարժան Քավորի կենացը, Տարոն Ստեփանյանի կենացը, արժանի ընտանիքի արժանավոր զավակի կենացը։ Քավոր ջան, կենացը թող լինի, խմենք կենացը հարգի Քավորի, վկայիդ խաչը զորավոր լինի, կապույտ երկինքը քո սուրբ օջախի, թող որ երբևէ ու երբեք չամպի, երջանկությունը թող որ շոգ դառնա, ու ամբողջ կյանքում միշտ հետևի քեզ, Աստծո օրհնությունը միշտ քեզ հետ լինի, ապրես առողջ ու երջանիկ Քավոր ջան։ Նորապսակների և մեր հարգապատիվ Քավորի կենացը թող լինի, հարգելիներս, ծափարությունները բուրըն և բարձր, ավելի ջերմ, ավելի բարձր, թնդացնում ենք սրահը և չենք դադարում ծափարել, որովհետև մեր նորապսակ զույգին հրավիրում ենք պարահրապարակ իրենց գեղեցիկ տանգոն պարելու։ Իդեպ հարգելիներս, մեր ողջ երեկոյի ընթացքում մեզ հետ լինելու են Նոր Դվին բենդ երաժշտական խումբը, ծափարություններով ողջունենք մեր տղաներին, շնորհաշատ ու տաղանդաշատ, և հատուկ մեզ համար ելույթ կունենան տաղանդավոր սիրված ու ճանաչված երգիչներ Գևորգ Հարությունյան և իհարկե Զորավ Միլիտոսյան։ Ծափարություններով մեր նորապսակներին հրավիրենք պարահրապարակ իրենց գեղեցիկ տանգոն պարելու։ Բարի երեկո, սիրելի ներկաներ, երաժշտական համույթը նույնպես միանում է բոլոր շնորհավորանքներին, սրտան շնորհավորում ենք նորապսակ զույգին, մաղթում անսահման երջանկություն, բոլոր ներկաներին մաղթում ենք բարձր տրամադրություն, աչքերի ժամաց։ Kiss me to the
տանի, որ ինչ ունի անգիկա, ինչ գին ունի պատանի սիրուն ճան, որ ինչ ունի սիրացյան, ինչ գին ունի պատանի, որ ինչ ունի անգիկա, ինչ գին ունի պատանի, որ ինչ ունի սիրացյան, Kes amarem hamake, hasar kubini zavine, benenem gike zartane, apşur dene tamure. Kes amarem hamake, hasar kubini zavine, benenem gike zartane, apşur dene tamure. Oh,
Thank you.
Բրավոներ, բրավոներ, ծափարություններ, կեցներ, հարգելիներս, այսօր ընդ քեֆ են քանելու, որ քեֆի հոգին են քանելու, այ մարդ։ Շարունակեմ հարգելիներս, սիրելի սեղանակիցներ, հարգելի բարեկամներ, մեծարգո հյուրեր, այժմ իր սրտի բարեմաղթանքն ու գեղեցիկ խոսքն ունի ասելու մեր հարգարժան, մեր հարկապատիվ քավորի մայրը, ամենահաս բժշկուհի Նարինե Գևորքյանը, հարգելիներս։ Իդեպ, սիրելի ներկաներ, մի փոքրիկ նախապատմություն քավորական ընտանիքի մասին։ Այսօր Տարոն Ստեփանյանն է մեր սիրելի նորապսակների հարսանեկան քավորը, կնքահայրը, որովհետև այդպես է ցանկացել Գենջոյանների նահապետ Գևորգ Գենջոյանը։ Լուսահոգի Գևորգ Գենջոյանի կյանքի ամենամեծ ցանկություններից է եղել դա։ Եվ ահա, հարգելիներս, կայացավ այդ օրը, և մեր Տարոնը արժանավոր ընտանիքի, արժանավոր զավակ դարձավ մեր նորապսակների հարսանեկան քավորը, կնքահայրը։ Հարգելիներս, լսենք մեր քավորի սիրելի մայրիկի սրտի խոսքն ու բարեմաղթանքները, խնդրեմ։ Շնորհակալություն այդենք մեր մեծարգո հարգապատիվ քավորի սիրելի մայրիկին նման գեղեցիկ խոսքեր ու բարեմաղթանքներ մեզ ու հատկապես նորապսակներին հղելու համար։ Սարգիս ջան, Նատալիա ջան, եւս մեկ անգամ ասում ենք, ձեր սիրո ջերմակ առագաստները թող ձեզ տանեն միայն նույն երջանկության անհոնությունները։ Շնորհակալություն հայտնենք լավ ու գեղեցիկ խոսքերի համար, հարգելիներս, իսկ ես շարունակում եմ իմ կենացների շքերթը, լցնենք բաժակները պրկե պրունկ, որովհետև հաջորդ շատ թանկ ու բարի կենացն եմ առաջարկելու, սիրելի սեղանակիցներ, այո, առաջարկում եմ խմենք մեր նորապսակ զույգի սիրելի ծնողների կենացը, հարգելիներս,
Տերի եւ Տիկին, Լյովա եւ Գայանե, Գենջոյաններ եւ իհարկե Տեր եւ Տիկին, Մնացական եւ Սվետա Աթանյաններ։ Հարգելիներս, եւս մեկ անգամ ասենք, ձեր ծնողական սրբազան օրհնությամբ է, որ այս օրը կայացավ, այս նշանակալի օրը տեղի ունեցավ։ Թող ձեր օրհնությունը իրոք միայն ու միայն երջանկություն բերի ձեր զավակներին։ Ձեր զավակներն են այս կյանքում ձեր սրտի նպատակներն ու երազանքները կատարողը։ Աստված օրհնի ձեր ընտանիքը, ձեր ընտանիքները, Աստծո լույսն ու սերը բոլորիս հետ ողջ աշխարհի մայրերին ուժ ու կորով թող լինի։ Ողջ աշխարհի մայրերին երջանկությունը թող տիրի։ Ողջ աշխարհի մայրերին Աստված ուղեկից լինի, զավակներով, թորներով երջանի կյանք վայելի։ Ու թե հանկարծ հիվանդանան, կյանքի սերը դեղ լինի։ Ու թե հանկարծ դարդ ունենան, այն աննշան թող լինի։ Ու թե հոգնություն լինի, միայն ու միայն ուրախության համար լինի, ողջ աշխարհի մայրերին հավիտյան կյանք թող լինի։ Կաղնու պես ամուր կյանքը դարավոր, քոցավը տանեմ հայրիմ թագավոր։ Մեր սիրելի ծնողների թանկ ու բարի կենացը թող լինի, ծափարենք մեր ամենաանփոխարինելի եւ սուրբ մարդկանց համար, իսկ այս գեղեցիկ երաժշտական կատարումը մեր տաղանդավոր երաժիշտները նվիրում են մեզ բոլորիս, հրավիրում եմ բարելու։ Սիրո գերսի գերքերը նվիրվում է մեր ծնողներին, Աստված պահապան և թող միշտ առողջ լինեն մեր բոլոր ծնողները, եկեք մեր բոլորը բարձր ու ջեն ծափարենք մեր ծնողների համար։ Միշտ մեզ հսկում է հերվից հայրական ջեր միր գիրկը կանչով մայրական սերը, կենքում մեծ սերը տվել երկնայի տերը, մեզ լույս աշխար են բերել մեր ծնողները։ Միշտ մեզ հսկում է հերվից հայրական սերը, ջեր միր գիրկը կանչով մայրական սերը, կյանքում մեծ սերը տվել երկնային տերը, մեզ լույս աշխար են բերել մեր ծնողները։ Հայրիկ մայրիկ սերան սահման, տվել եք դուք կամե վարկյան, արդել եք դուք կյանքի ճանպան, Աստված լինի ձեզ պապան։ Հայրիկ մայրիկ սերան սահման, տվել եք դուք կամե վարկյան, արդել եք դուք կյանքի ճանպան, Աստված լինի Սար լույս է մեր տան, մեզ հետ կիսել եք դուք միշտ, թե խանդություն և թե վիշտ, հայրս մեծյուն է մեր տան, մայրս վար լույս է մեր տան, մեզ հետ կիսել եք դուք միշտ, թե խանդություն և թե վիշտ։
Ես միշտ ուժ է տալիս, և գողքի դե հայրը, Ես միշտ մանուկ ես զգում, և գողքի դե մայրը, Կյանքում մեծ սեր է տվել, և գային դերը, Մեզ նուս աշխար են բերել, մեր ծողները, Ես միշտ ուժ է տալիս, և կողքի դե հայրը, Ես միշտ մանուկ ես ազգում, և կողքի դե մայրը, Կյանքում մեծ սեր է տվել, և կային դերը, Ես միս աշխար են բերել, մեր ծնողները, Հավիրում պարահարապարակ, այս իրուն աղջի կոցամ։